Դուք միակ նախկին պատգամավորն եք Հայաստանի Հանրապետությունում, որ ապօրինի գույքով դիմել եք սահմանադրական դատարան վիճարկելու ապօրինի գույքի գործով սահմանադրականությունը։ Ինչ սպասելիքներ ունեք սահմանադրական դատարանից եւ ինչ փուլում է գործը գտնվում։ Ճիշտ ասած, փաստաբաններն են դիմել, ես տեղյակ չեմ, ինձ այդքան էլ բան չէ, էլի։ Ես չգիտեմ, եթե ինչ-որ մի բան ես արել եմ, ես չեմ հիշում վատ բան արած կամ ինչ-որ թալան արած, իրանք են ընդհանուր գործի ընծանոթ, թող իրանք այդ հարցերին պատասխանեն։ Բայց գլխավոր դատախազությունը բոլոր նախկին պաշտոնյաներից, այդվում նաև ձեզանից, օրինակ ձեզանից 21 գույք է ուզում, 2 միլիարդ, 7 միլիարդի մասին է խոսքը, որ այսպես եկամուտները չեն ներում, ամեն դեպքում ոնց եք դուք ապացուցելու, որ դա ապօրինի չէ, դա օրինական է ձեռբերել։ Ուրեմն իմ մոտ, ասենք, իթե հիշողության մի քիչ կորուստ կա, կորոնայից հետո շատ վատ է հիշողությունս, ես չեմ հիշում, բայց ես գիտեմ, որ վատ բան չեմ արել կամ թալան չեմ արել, մնացած հարցերին երևի։ Պատգամավորը կարող էր, պան Սեթակյան ջան, իր աշխատավարձով այդքան գույք, 21 գույք ունենար, այդքան եկամուտ, 7 միլիարդի, 2 միլիարդի եկամուտ ունենար, կարող էր թե ոչ։ Ես ձեզ նշեմ, ձեռք չեմ բերվել աշխատավարձով, ձեռք եմ բերվել օրինական եկամուտներով, շահույթներով։ Դուք ապացուցել, պան Սեթակյան ջան, օրինական էլի։ Մի հատ հասարակ բան ասեմ, 92 թվականին ամբողջ հանրապետությունում բենզին չկար։ Ինձ խնդրել են Վարո Սիրադեղյան, խնդրել է Վլադիմիր Գասպարյան, ես 400 սամալյոտ եմ բերել Ուկրաինայից, իջացրել եմ Սոչի, ամբողջ հանրապետությունը հեղեղել եմ բենզինով։ Միջայլոց ամբողջ ՄՎԴ-ին նաև ձրի բենզին էի տալիս, ձրի։ Եթե ես եկամուտ չունենայի, ո՞ ձրի բենզին կտայ, ու այդքան բենզինի գինն էլ 3 անգամ քիչացնեի։ Եկամուտ է եղել, չէ՞ որ արել եմ։ Ուղղակի բոլորի մոտ տարօրինակ է, պարոն Սեթակյան, այն հանգամանքը, որ պատգամավոր լինելով լավ կկարողանար, պարոն Սարդեկան, այդքան գույք։ Ես ասեմ, դուք կենտրոնացել եք աշխատավարձի վրա եւ շեշտում եք, որ աշխատավարձով հնարավոր էր ձեռք բերել։ Այո, ես ձեր հետ լրիվ համաձայն եմ, աշխատավարձով հնարավոր չէ ձեռք բերել այդքան գույքեր, բայց գույքերը ձեռք են բերվել օրինական բաժնամասերից, ընկերություններից, ընկերություններում ունեցած շահույթներից եւ այլն։ Ձեզ լավ, մի փոքրիկ այսպես ասած, դուք հանրությանը հայտնի եք որպես ազգային ժողովի նախկին պատգամավոր, թաղային հեղինակություն, հիմա ինչով եք զբաղված։ Թոշակառու մարդ եմ, թոշակի եմ գնացել, հանգիստ ապրում եմ, որ վրես շարբան չանեն էլ։ Իսկ ձեր թույլտվությամբ այս քրեական գործի մասին, գրեթե 2 տարի է դատական նիստեր են ընդանում ձեզ, պաշտոնական դիրքի չարաշահման մեջ են մեղադրում, որ եղել եք Էրեբունի թաղային համայնքի ղեկավարը, ընդունում եք մեղադրանքը թե ոչ։ Ոչ։ Մեկ անգամ եւս ձեզ շեշտեմ, էլի, ընտանիքը ունեցել է բաժնամասեր տարբեր ընկերություններում, այդ ընկերություններից ստացվել են բավականին խոշոր շահաբաժիններ, այդ ընկերությունը մինչև այսօր էլ գործում են, օրինական են գործում, շահունակում են շահույթ ստանալ, հետևաբար այդ ձեր հարցը աշխատավարձի մասով, խնդրում եմ մեկ ընդմիշտ փակեք, էլի, այդ գույքերը աշխատավարձով չեն ձեռք բերվել։ Ինձ այտենց հարցեր եք տալիս։ Իսկ մի բան հարցեն, կկարողանան որևէ գույք ձեզանից վերցնել։ Ես չգիտեմ։ Պատրաստ եք դուք տալ պետության։ Ոչ։